Հունիսի 26-ը թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի միջազգային օրն է։ 1987-ի դեկտեմբերի 7-ին ՄԱԿ-ի գլխավոր համաժողովն այդ մասին հռչակագիր ընդունեց։ Նպատակը թմրամիջոցը մերժող միջազգային հասարակություն ձևավորելն էր։ Հռչակագրում ասվում է, չնայած այդ չարիքի դեմ տարվող պայքարին խնդիրը դեռևս սպառնում է հասարակական առողջությանը, բարոյականությանն ու անվտանգությանը, վնասում երկրների ազգային անվտանգությանն ու սոցիալ-տնտեսական կայունությանը։ 1993 թվականին դառնալով ՄԱԿ-ի անդամ Հայաստանը վավերացրեց բոլոր կոնվենցիաները։ Այսօր մենք այդ անդրազգային հանցավորության դեմ պայքարում ոչ միայն համագործակցում ենք այլ երկրների իրավապահների հետ, այլև ունենք թմրամոլության ու թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարելու ազգային ռազմավարություն։ Ազգային ռազմավարությունը հաստատվել է 2014-ի դեկտեմբերի 30-ին նախագահի կարգադրությամբ։ Ռազմավարության շրջանակում ամեն տարի ոստիկանությունը կառավարություն է ներկայացնում թմրամիջոցների հոգեներգործոն նյութերի և դրանց պրեկուսորների ապօրինի շրջանառության դեմ պայքարի տվյալ տարվա միջոցառումների ծրագիրն ու ժամանակացույցը։ Ազգային ռազմավարության շրջանակում իրականացնում ենք մի շարք կանխարգելիչ միջոցառումներ, ինչպես օրինակ կանեփ կակաչը, հանդիպում ենք դպրոցականների հետ, ներկայացնում արատավոր երևույթի վնասակարությունը։ Եվ իհարկե բացահայտում ապօրինի թմրաշրջանառության դեպքեր։ Սա ոստիկանության առաջնային ուշադրության խնդիրներից է։ Անցած 5 ամսվա ընթացքում բացահայտվել է ապօրինի թմրաշրջանառության 458 դեպք, 218 անդ ենթարկվել է քրեական պատասխանատվության։ Նրանցից 10-ը օտարերկրացիներ են, 7-ը կանայք, 1-ն անչափահաս։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ բացահայտումների թիվն աճել է 105-ով։ Ոստիկանությունը իհարկե շարունակելու է պայքարը ապօրինի թմրաշրջանառության դեմ, ձեռնարկելով հնարավորը երևույթին հակազդելու ուղղությամբ։ Նաև դիմում է քաղաքացիների ողջամտությանն ու հորդորում։ Թույլ մի տվեք, որ եվրոպական հաճույքի գայթակղությունը թունավորի ձեր կյանքը։ Թմրամոլության դեմ պայքարի միջազգային օրվա շրջանակում ոստիկանության քրեական հետախուզության և կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունների աշխատակիցները հանդիպում զրույց անցկացրին մայրաքաղաքի Աջափնյակ վարչական շրջանում գործող երեխաների սոցհոգացության կենտրոնի շահառուների, անչափահասների ու նրանց ծնողների հետ։ Ոստիկանության համապատասխան ստորաբաժանումների ծառայողները խոսեցին թմրամոլության բացասական հետևանքների, ինչպես և թմրանյութերի ապօրինի շրջանառության դեպքերի համար օրենքով նախատեսված պատասխանատվության մասին։ Ցուցադրվեց նաև տեսաֆիլմ վնասակար այլ երևույթների, ծխախոտի, ալկոհոլի հետևանքների մասին։